Շնորհակալ եմ, որ չմերժեցիք զրույցին մեր առաջարկը։ 44-րդ պատերազմում իրենց ամենաթանկ հայրենիքված ծնողներն եք և կոչում եք, խոսքում եք ասել, ես պետք է խնդրեմ ձեզ այդ յուրաքանչյուրը ներկայանա և մենք առաջնակամ ենք ձեզ տարիքում են խոսելու, չնայած տարբեր առիթներով լուսաբանել ենք ձեր խոսքը, բայց ներկայացեք, որպեսզի լսարանը ձեզ ճանաչի, խնդրեմ դուք ներկայացեք ում հայրենիք, որտեղից եք եկել, համեցեք։ Ժամանել եմ Արցախից, Արմեն Ասրյան, Արտուր Ասրյանի հայրն եմ, ով ծառայում էր ծորի դեկսան դիվիզիոնում, այդ առիթով շատ ենք մենք խոսել, դիվիզիոնի ճակատագիրը ինչպիսին է եղել, դավադիր, չգիտեմ, անճարակ ղեկավարության շնորհիվ դիվիզիոնի առաջին մարտկոցի տղաները հաստորեն 19 հոգի արդեն իսկ հաստատված, զոհված են, հուղարկավորված են, դրա արդիվ քրեական գործ կառուցված, ցավոք սրտի մինչ օրս շատ դանդաղ է ընթանում, ընդամենը մեկ սպայի հանդեպ է հարուցված քրեական գործ, բայց մենք գիտենք, որ այդ սպան մեղավորների մեջ ամենացածր մակարդակում է գտնվում։ Վերջին ժամանակներս Հայաստանի վարչապետի հայտարարությունը, որ մենք կարող ենք ունենալ նույն արդյունքը, բայց առանց զոհերի, իրականում շատ վրդովեցրեց մեր ծնողներին, այսինքն ինչ է նշանակում դա, մատաղ ենք հարել մեր տղաներին, որպեսզի չասենք հողը տվեցինք, այլ ասենք հողը պարտությամբ տվեցինք կամ գրավեցին։ Եվ այս առումով մեր տղաների հարազատների, ծորի տղաների հարազատների ընդհանուր որոշմամբ հաղորդություն ներկայացրեցինք դատախազություն, որպեսզի այդ հայտարարության վերաբերյալ, որը մեր կարծիքով քրեական տարեր է պարունակում, հանցագործության տարեր է պարունակում իր մեջ, որպեսզի քրեական գործ հարուցվի։ Այսինքն մենք դրանից կարող ենք եզրակացություն անել, որ նախորդ ամեն ինչ գիտեին, նախորդ ամեն ինչ պլանավորել էին, բայց որպեսզի ժողովրդին չասեն պետքա հողը հետ տանք, փոխանակ ժողովրդի հետ աշխատեին, ինչպես որ նախընտրական արշավների ժամանակ դռնեդուռ էին ընկնում ձայն հավաքելով, ինչն էր խանգարում, եթե կար նման իրավիճակ և պետք է ժողովրդին հասկացնենք փողզիջման գինը, եթե այն ժամանակ ժողովրդը պնդեր, որ այո, մենք պատրաստ ենք այս քայլերը անելու, դա ուրիշ բան կլիներ։ Հիմա ինչ է պարզվում, իմացել են, չեն ասել, քանի հազար տղաների մատաղ են տվել, որպեսզի իրենց դեմքը պարզ լինի, միանշանակ չի լինելու դա։ Մինչ օրս որևէ բարձրաստիճան պատասխանատու պաշտոնատար անձ 44-րդ պատերազմի հետևանքով զոհվածների առումով որևէ պատասխանատվություն չեն կրել։ Մինչ պատերազմը հասարակ մի փոքր հանցագործության համար մարդկանց տանում դատում էին 6 ամսով, մի տարով, չգիտեմ։ Հիմա եկեք արձանագրում ենք, որ ներկայումս որևէ բարձրաստիճան պաշտոնյա պատասխանատվություն չի կրել, այսինքն Սաղիրյան ամեն ինչ ճիշտ են արել, մեղավորը տղաներն են եղել, որ զոհվել են, չեմ հասկանում, այդպես է դուրս գալիս։ Եվ մենք մեր բողոքն ենք ներկայացնում, մեր պահանջն ենք ներկայացնում, որպեսզի օր առաջ նման մարդիկ պատասխանատվության ենթարկվեն, նման մարդիկ իրավունք չունեն ղեկավարել այս ժողովրդին, հասկանում եք, մենք կորցրել ենք, սիրելի ժողովուրդ, չենք ուզում, որ դուք ևս կորցնեք, այմա պետքա ուշքի գալ, պետքա վեր լուծել կատարածը, ուղեղները թարմացրած, մի հատ ասած ես ինչ ա կատարվել, ոնց որ տարիուկես անցելա, բայց ժողովուրդ չի կարողանում իրական գնահատական տալ 44-րդ այդ դավադիր պատերազմին, ինչ ա տեղի ունեցել, ինչ ենք մենք
գլուխ գովացել ուրեմն այդքան ժամանակ, որ ունենք բանակ, ունենք հզոր ենք եւ այլն եւ ինչա դուրս գալիս, չենք կարողացել կռվենք։ Տխրահրճակ հակարարվածի մասին կուզեի նշել։ Ո՞վ է դրա որոշումը կայացրել։ Գերագույն գլխավոր հրամանատարը, այդպիսի գործողությունները չի կարող լինել առանց նրա թույլտվության։ Իսկ եթե կա մի բարձրաստիճան սպա, ում խորհրդով նա ընդունել է այդ որոշումը, ապա պետք է խոսել դրա մասին, պետք է նաև այդ բարձրաստիճան սպաները հիմնավորեն իրենց որոշումը։ Մենք ունենք բավականին պոտենցիալ գրագետ սպաներ պայեստազորի, ովքեր կարող են դրան իրական գնահատականը տալ, ովքեր կարող են ապացուցել, որ հակարված իրականացնելու համար որևէ բարենպաստ պայման չի եղել։ Այսինքն, ինչ է կատարվել, մտածված մեր ռեզերվները տարել ենք կոտորել, որպեսզի բնականաբար թույլ տանք հասնեն Շուշի եւ վերջի պայմաններում պատերազմը կանգնեցնեն ու ասեն, տեսեք, փրկեցինք գոնե մնացածը եւ ժողովուրդը ասեն, այո, դե ի՞նչ ա եղել, բազորով մի կերպ կանգնեցրին։ Այնինչ կարող էին այդ հակարարվածի փոխարեն ուժեղացնել պաշտպանությունը, կտրեին դեպի Շուշի տանող բոլոր ճանապարհները։ Բացի դրանից, մի քանի անգամ առաջարկներ է եղել և հրամանատարության կողմից բարձրաստիճան և ընդհանրապես միջնորդների կողմից պատերազմը դադարեցնելու, որը չեն ընդունել։ Այսինքն, պայմանավորվածությունը դեռևս նպատակին չի հասել, դրա համար չեն կանգնեցրել պատերազմը։ Հիմա մեղքի քավությամբ ելույթ ա ունեցել ազգային ժողովում։ Չեմ հասկանում, այդ ինչ ա նշանակում։ Կոտորելուց հետո եկել եք ներողություն եք խնդրում։ Հակարձակման օպերացիայի վերաբերյալ նախորդ արդեն դետալներ էր բացահայտում հեռուստատեսությունով։ Էսի դավադրություն չի, էսի ինչ ա նշանակում դա։ Մենք իրականում պահանջում ենք արդարադատություն, պահանջում ենք բոլորին պատասխանատվության ենթարկել, ինքնամաքրվել։ Հիմա ժողովրդին վախեցնում են նոր պատերազմով։ Ինչի պիտի նոր պատերազմը լինի, եթե մեր ղեկավարությունները ճիշտ քաղաքականություն տանեին, արտաքին քաղաքականություն։ Մենք լինելով փոքրիկ պետություն, չունենալով նորմալ ռեսուրսներ, այսպես ձևակերպենք, իմանալով, որ մեր ընդհանուր տնտեսությունը, էներգետիկ անվտանգությունը, ճանապարհային ցանցերը եւ այլն, բոլորը կախվածության մեջ ենք մենք եւ ունենք մի հզոր ռազմավարական դաշնակից, ում հետ մեր ապրանքաշրջանառությունը, մեր տնտեսությունը անմիջականորեն սերտ կապված է եւ մենք փորձում ենք, ոնց որ ասած, խաղեր տալ այդ դաշնակցի նկատմամբ։ Այսինքն, Վրաստանի օրինակը դաշ չեղավ 2008 թվականին, արևմուտքը հրահրեց, Վրաստանը իմացավ, թե հեսա ամեն ինչ ՆԱՏՕ-ն գալու է իր հարցեր լուծի, այնինչ արդյունքները տեսանք։ Նույն սխալները այստեղ կատարվեց 18 թվականից հետո։ Բանակցային պրոցեսները լրի փակուղի մտցրեցին, պոպուլիստական հայտարարություններով, Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ճանաչեիք Արցախը այդ ժամանակ, եթե Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ճանաչեիք ու մի հատ էլ մենք ռեֆերենդում կանենք, հանրաքվե կանենք, կմիանայինք Հայաստանին, այդ ժամանակ կասենք Արցախը Հայաստանը եւ վերջ։ Պոպուլիստական հայտարարություններ անելով ժողովրդի ականջը տակացրել եք, չգիտեմ, հուսախապարել։ Այնինչ շատ լավ գիտակցում էիք մեր հնարավորությունները,
Ադրբեջանի օր-օրի աճող հնարավորությունները եւ փոխանակ թեկուզ ամենավատ բանակցությունները լինեին, բայց լինեին բանակցությունները ամեն ինչանային պատերազմից խուսափելու համար։ Հուլիսյան դեպքերից հետո ինքնախապեյությունով սկսեցիք զբաղվել։ Մենք հաղթեցինք, մենք այլևս մեր այդ ուժի տեսանկյունից խոսելը անհնար է, Թուրքիան եւ այլն։ Էս ի՞նչ է, մենք ինքներս մեզ խաբում ենք։ Չգիտենք ով ինչ հնարավորություններ ունի եւ ինչքան կարող է դիմակայել։ Չգիտենք, որ առանց ռազմավարական դաշնակցի չենք կարող երկար ձգել։ Եվ այդ ռազմավարական դաշնակցի նկատմամբ սկսում ենք կների արտահայտության համար հետույք խաղացնել։ Վերջի վերջո պետք է կողմնորոշվել ճիշտ, ում հետ ինչ հարաբերություններ ենք ուզում կառուցել։ Չի լինելու, որ համ հայամետ լինենք, համ ռուսամետ լինենք, համ ամերիկամետ լինենք, համ իրանամետ լինենք, համ եվրոպամետ լինենք, նման փոքրիկ պետությունը չի կարող տարբեր ուղղություններով բոլորի հետ լավ լինի, պետք է ընտրել, ընկերությունն էլ է տենց, չես կարող 10 հոգու հետ ամենալավ ընկերությունը անել, պետք է ունենաս մեկ լավ ընկեր և արժանապատիվ պահել այդ ընկերոջ հետ։ Մենք ակնկալում ենք, որ մեր բոլոր զոհված ծնողները ևս ոտքի կկանգնեն և կպահանջեն մեղավորներին պատասխանատվության ենթարկելու համար։ Թե չէ, սխալները նորից կրկնվելու են, նորից մատաղացու են տանելու։ Հասկանում եք, սա ցավալի է, մենք միջև պարքարելու ենք, որպեսզի արդարությունը գլուխանի։ Պայքարելու ենք, որպեսզի մեր տղաների թափածարյունը չկործանվի։ Պայքարելու ենք, որպեսզի այն պատասխանատու պաշտոնյանները, ովքեր պատճառ են հանդիսացել այս հազարավոր զոհերի, ենթարկվեն պատասխանատվության։ Մի առիթով բարձրաստիճան մարդկանց հետ հանդիպելու ժամանակ մենք ասել ենք, նայեք, ծնողները համբերատար սպասում են արդարադատությանը, քաղաքակիրթ եղանակով սպասում ենք արդարադատությանը, բայց կա համբերության բաժակ, որը լսնվում է, նայեք, չծնվեն թեհելերյաններ։ Մենք ծնողներ ունենք, որ կորցրել են միակ որդուն, այլևս ոչինչ կորցունելու չունեն, և այդ ծնողները պատրաստ են ամեն քայլի։ Մի հասցրեք դրան, որ այդ ծնողները արդեն դիմեն այլ քայլերի։ Սա ոչ թե վախեցնում եմ, այլ պարզապես ես ծանոթ լինելով այդ ծնողների հետ, շփվելով նրանց հետ, զգուշացնում եմ։ Ես հայտարարության չեմ ուզում Ջիվան Միքայելյան, Արտակ Միքայելյանի նույն ցորի Դեքսան դիվիզիոնի ժամկետային զինծառայող ցավոք զոհված, այսինքն զոհված, այո, բայց դավադրության զոհ դարձած։ Չեմ ուզում խորանալ պատճառների, մեղավորների, ծեցված թեմայա, ինձ թվում է այսօր ես խնդրեի գոնե իմ համայնքին բոլոր ծնողներին, շատերին, որ ճանաչում են, ծնողի հարազատ երեխաների, զոհերի հարազատներին և հատկապես իմ համայնքի, որոնք ինձ ամեն անգամ որտեղ տեսնում են, տարբեր առիթներով հավաքում են, ցավակցում են։ Շնորհակալություն ցավակցելու համար, բոլորն են ցավում, բոլորի համար են ցավում, բայց ես այսօր կարիք ունեմ, որ իմ կողքը կանգնեն, հենց այսօր կանգնեն ծնողների կողքը, եթե չպապժվեմ, չնայած ես մեր ծնողներն այսօր անում են,
որը մեր հետագա ծերունդի համար է, կամ վաղվա համար է ավելի շատ պետք։ Մենք կորցրել ենք, ես տալու չունեմ, ես կորցրել եմ իմ որդին, չեմ ուզենա, որ որևէ մեկն էլ իմ կարգավիճակում հայտնվի, այսօր սահմանին ամեն օր զոհեր են հայտնվում, որ պատասխանը նույնն է, իրար են խփել, տշչիլնում, զինվոր է կորում սահմանից, ամենօրյա զոհեր, 8-5 գերեվարվածներ, ինչքան են առաջացել ադրբեջանցիներ, ինչքան արխային են, մեր խաղաղության դարաշրջանն է այդ, կուզենայի, որ կանգնեին այսօր իմ կողքը, եւ թույլ չտային, որ ես ստիպած լինեմ, կոնկրետ ես, ուրիշ քայլերի դիմեմ, այ որ կանգնեն իմ կողքը, այսօր ժամը 5-ին կառավարության դիմաց հավաքվելու ենք, մենք ծնողներով ընդդեմ շարժվենք դատախազություն, մեր պահանջը, որ հայտարարությունը, որ Արմենն ասաց, դիմել ենք դատախազության, ձգում են, չեն ուզում ոչ մեկին մեղադրանք առաջադրել, չնայած մեր գործով արդեն նախաքննությունը վերջացած է, մնում է բացառության մեկ նաչարնիկ շտաբից, մայորից, մնացած բոլորի մասով, բարձրաստիճան սպաների մասով, կասկած չունի քննչական կոմիտեն, որ մեղադրանք պետք է առաջադրվի, այսինքն որ մեղավոր են, բայց մեղադրանք չի առաջադրում, որովհետև ես հասկանում եմ քաղաքական իշխանությունը թույլ չի տալիս գնալ դրան, կարծես թե մեղավորն էլ չկան, պարտվել ենք, բայց մեղավորն էլ չկա, նույնիսկ հաղթած բանակում մեղավորներ են ու մինչև այսօր ես շատ եմ այդ հարցը քննարկել, հարցեր տվել, նույնիսկ ծառայողական քննություններ չեն անցկացվել, որպեսզի գոնե շարքից հանեն այն սպաներին, որոնք անգործություն են ցուցաբերել պատերազմի ժամանակ, ծառայողական քննություններ չի կատարվել, բոլորը իրենց տեղում են, ինչ է ուզում եք վաղնել նույնը կրկնվի, եթե Աստված ոչ անի պատերազմ ունի, էլ եմ կոչանում գոնե իմ համայնքի, ինձ ճանաչողները, թող գան այսօր, կանգնեն իմ կողքը, եթե ցավակցում են, եթե այն 4 տղաների համար մտածում են, որ չպետք է լիներ, բանից պարզվում է, այդ ես չեմ ասում, երկրի ղեկավարն ասում, որ դավադիր էր, իզուր էր, անիմաստ էր, կարող էր և չլինել, մենք պետք է պատժենք, ես, ծնողները, բոլորը, եթե իրանք համաձայն են մեր հետ, թող կանգնեն իմ կողքը, շնորհակալություն։ Ձեզ ամենքում եք հարցերի եք կարելի է, շատ ծնողներ եւ ակտիվության ձեր դոսքում ասացիք, թերևս վերջնակետ է, որ ծնողները այլևս դուրս եկան հրապարակ, այն ինչ լսեցին ազգային ժողովի անդամներից, այս 80-ամյա զավակները կարող էին ուղղակի ազգային զոհեր չլինել, ի վերջո դուք ունեք այդ հարցի պատասխանը դերուս ներկուց, բա ինչու այսքան։ Գիտեք, այդ իրապատասխանը իմ համար անակնկալ չէր, բացահայտումը կամ ինքնախոստովանությունը, մենք մեր ծորի գործով ենքան ենք խորացել քննություններ եւ այլ եւ այլ, մինչեւ Ջալալ Հարությունյանի, ես պատերազմի ընթացքում ընդեղ եմ ելել, միշտ ասում էի, սս պատերազմ չի լինում, կարծես դեմոկրատական բանակը, դեմոկրատական բանակ չի լինում, տստպավորություն էր, գլխատված էր բանակը, չկար կառավարում, բանից պարզվում է, որ մտածված էր այդ տարվա, ճանապարհները բաց էին, ես օրինակ կարող էի գնալ առաջնագիծ, ոչ միայն ես, ադրբեջանցին, մեր առաջնագծում կարող էր հայտնվել, ոչ մի վերահսկողություն չկար, չխորանամ ծեծված թեմայա, ես սպասում էի, որ տենց է, ես գիտեի, որ տենց է, բայց ինքը արեց ինքնախոստովանական բան բացել։ Գիտեք, այդ ինքնախոստովանությունից հետո, որ ծնողները դիմումը ներկայացրեցին դատախազություն, մի քանի օրից հետո դատախազը իջավ, հանդիպեց ծնողների հետ, այնտեղ դատախազը մի շատ ճիշտ
արտահայտություն արեց, ասեց ժողովուրդ, լավ, դուք այս վարչապետի այդ խոսքի վրա գրել եք։ Եկեք մյուս կողմից նայենք, որ իսկ եթե առանց պատերազմի, առանց պայքարելու մենք այդ հողերը տայինք, ոնց կընդունեին ժողովուրդը։ Միանշանակ շատ բացասական կընդունեին եւ կասեին դավաճանա։ Բայց մի հանգամանք մենք չենք բացում։ Հո այդ հարցը այդ օրը չի առաջացել, կռվի ժամանակ չի առաջացել այդ հող տալու հարցը։ Մենք բոլորս քաջ գիտակցում ենք, փողզիջում բառը միշտ շեշտվում էր։ Ադրբեջանի այդ փողզիջումային բանակցություններ վարելը ի՞նչ է նշանակում։ Մենք ի՞նչ ունենք հողից բացի փողզիջելու Ադրբեջանին, որը նա կուզենար։ Նավթ ունենք տանկ, ի՞նչ ունենք տանկ։ Պարզ չի, որ հողի մասին է այդ փողզիջումը միշտ եղել։ Դա տարիներ շարունակ եղել է այդ գործնեությունը։ Պարզապես ժողովրդի հետ աշխատանք չի տարվել։ Ժողովրդը իրազեկված չէր, ինչպիսի ընթացք ունի այդ բանակցությունները։ Ժողովրդի հետ պետք է եղել աշխատել, բացատրել, որ ժողովրդ փողզիջում, մենք պետք է ինչ-ինչ բաներ զիջենք, բայց ինչ-որ բանի դիմաց։ Այս ուղղությունով պետք է աշխատանք տանեին ու պարզ լինեին ժողովրդի հետ, ոչ թե պոպուլիստական հայտարարություններ անեին։ Ժողովրդը պետք էր հասկանային, որ այլընտրանք չկա, պետք է անել։ Եթե հիմա ինչի՞ է, բա հիմա եկած ասում է արևմուտքը, ամբողջ քաղաքակիրթ այդ ժողովուրդը, հասարակությունը մեզ ստիպում է, որ մենք Արցախը ոնց որ ասած ճանաչենք Ադրբեջանի կազմում, այլ ընտրանք չկա։ Բայց չի նշում, որ միջազգային մանդատ։ Դե ընդհանրապես ասում, հասկանում եք, ընդհանուրը ասում, բոլորը քաղաքակիրթ է։ Բոլորը։ Դերը մեզ ստիպում է։ Հիմա ի՞նչ է դուրս գալիս։ Հիմա ասում ենք, ինչի ենք հիմա ասում։ Ինչի 4 տարի առաջ չենք ասել, ինչի ավելի շուտ չենք ասել, չգիտեմ։ Հիմա եկելա դանակը ոսկորին հասել, ժողովրդից չենք թաքցնում, ինչ են մեզ ստիպում դրսում։ Ալիևն էլ իրա բանում է մի անգամ ասած եղել, որ ինձ ստիպում են ստորագրել ինչ-որ բաներ, եթե գիտեք, այդ արտահայտությունը արած է եղել։ Այսինքն փակ դռների հետևում ինձ ստիպում են։ Այսինքն ճիշտ քաղաքականություն չես ստանում, դրա համար արդեն քեզ ստիպում են։ Ռուսերին ասած գատկի ուտյոնիկի դերակատարություն ուներ։ Հասկանում եք, լուրջ արտաքին քաղաքականություն մենք չունեցանք այս 4 տարում։ Լուրջ արտաքին քաղաքականություն։ Այս մեկի մոտ են վազում, ինչ-ինչ բաներ խոսում, գալիս է մեկի մոտ վազում, ինչ-ինչ բաներ, այ ժողովուրդ, կողմնորոշվեք, վերջիվերջո ու՞մ է պետքա հստակ քաղաքականություն, ով է քո իրական դաշնակիցը եւ ու՞մից ես դու ակնկալում։ Ինչի՞ որ դժվար տեղ եք ընկում, անմիջապես Ռուսի անունն եք տալիս։ Բախի Անգլիայի անունը չեք տալիս, Ամերիկա անունը, որ վազում եք այնտեղ ռուսները։ Թե յուր ժամանակ Անգլիան ասելա, չէ՞, անգլական նավերը Հայաստանի լեռներում գործ չունեն անելու։ Այդ նույնն էլ լինելու էր։ Բացի դա պահանջողն էլի նկուսներ, ռուսը ինչի՞ էս չարես։ Հա։ Դաշնակցություն են խոսում, բայց փնովում են։ Բայց որտեղն անգամ ասում են ռուսը ինչի՞ իր բանը։ Հետաքննություն է պետք անել Արցախում ռուսական խաղապաները ինչի են, այնպես ես ինչ չգիտեմ։ Քիչ ամանում դատի տար ռուսական խաղապա ուժերին։ Հիմա մենք չենք գիտակցում, որ Ռուսաստանի խաղապա ուժերն է միակ երաշխիքը Արցախի անվտանգության, որ Արցախցին հիմա ապրում է այնտեղ միայն ռուսական խաղապա զորքերի ներկայության պատճառով։ Էդի չենք գիտակցում, թե գիտակցաբար ուզում ենք քարկոծել Ռուսաստանի խաղապա ուժերին, նրանց վարկանիշը իջացնել։ Էդ էլ ում պատվերնա չկատարվում, չեմ ճոկում։ Թուրքիայի։ Չենք հասկանում ես։ Միա թող այն ախր ցավալին գիտեք որնա, որ Հայաստանի քաղաքացիներից էլ են այդ կարծիքը։ Միա եկեք ապրեք Արցախում։ Եկեք ապրեք սահմանամերձ գյուղերում եւ տեսեք ով ինչ դերակատարություն անում։ Տեսեք Ռուսաստանի խաղապա ուժերը կատարում են արդյոք իրենց դերակատարությունը, թե չէ։ Կատարում են։ Վախենում են դա։
Հասկանում եք, հիմա մենք չեմ ջոկում, մեզ պաշտպանողի ձեռք կտրում ենք, ինչ ենք ուզում, ես ինչ ա կատարում, խենք մենք սենց, գիտեք ինչ ա, սենց մոլորված, մոլորված նայում ենք, մոլորված, ժողովուրդը հիմա իրականում մոլորված են, չգիտեն ում հավատան, չգիտեն ում հետևից գնան, բայց կա իրականություն, մենք հասկանում ենք, մենք մի ժողովուրդ ենք, սեպ խրել մեր մեջ չի հաջողվելու, արցախցի, հայաստանցի, որոշ ուժեր էլ դրան են ձգտում, սեպ խրել չի լինելու, մենք մի ազգ ենք, պարզապես հիմա այսպես է իրավիճակը, և մենք պիտի գիտակցենք, որ Արցախում հիմա Արցախի անվտանգության երաշխավորը հիմա ռուսական խաղապահ ուժերն է, այսպես է ստացվել, բայց եկեք էլ տեսեք, փնովում են, չգիտեմ, քիչ ամոնում ասեն, հետաքննություն անցկացրեք, ինչի է այդպես եղել, որ արմատները փորեք կարող է էլի գա իրանց վրա դուրս գա, հասկանում եք, 30 ժողովուրդ, մենք պիտի, գիտեք ինչա, ես ծնողներից էլ եմ, ծնողներին էլ եմ մի տեղ հասկանում, որոշ ծնողներ կարող շատ էգոիստաբար են մտածում, ասելով, որ Արցախը չի լինի, մեր երեխան չի գնա Արցախում ծառայի եւ այլն, հա Ավոն մի լավ խոսք է ասել, լեգենդար մեր հերոս Ավոն ասել է, եթե կորցնենք Արցախը, մենք շրջելու ենք հայոց պատմության վերջին էջը, հիմա Արցախը կորցնելու վտանգը շատ մեծ է, էջը ոնց որ արդեն շրջել եք, բայց գիրքը դեռ չենք փակել, եւ պետք է խելքի գալ, որ այդ գիրքը չփակվի, հաջորդությունը իքնա, հաջորդը արդեն իսկ դու, ես նորից եմ ասում, զոհվում ես, մի ասացված կա, ասում է, ճաշը ուտելուց է ախորժակը բացվում, հիմա մենք թուրքին ինչքան ուտեցնենք, այնքան ախորժակը բացվելու է, չի բավարարվելու, ոնց որում մենք շատ լավ տեսել ենք, Երևանը ասում, Սևանի մասին է խոսում, Սյունիքի Զանգեզուրը ասում, հիմա ինչ անենք, ասենք լավ դու բանանենք, ամեն ինչ պրծած է ժողովուրդ, չպետք է կռվենք, չէ, հակառակը, մի մոռացեք, որ կան դաշնակիցներ, և այդ դաշնակիցների հետ արժանավայել ձևով պետք է հարաբերությունները կառուցվեն, այլ ոչ թե շիզոֆրենիայի պահվածքով, ես այլ գնահատական չեմ կարող տալ, վախենում եմ Արցախի անունը տալ, եթե երեկավարի, և չեմ ձեռնում, որ զարը չեմ իսկ շնորհավորանքի մեջ էլ Արցախի անունը հանել է, ես մի հատ մի բան ասեմ, էլի լավ հասկացանք, եթե Արցախից հրաժարվում են, այդ հասկանալ է, թող հրաժարվեն, բայց ես չեմ տեսնում Արցախ աշխարհը կտրված Հայաստան աշխարից, բայց միևնույն ժամանակ նաև իրավիճակից ելնելով պետք է մենք ճիշտ գնահատականներ տանք, մենք իմ կարծիքով մենք պիտի ճիշտ կողմնորոշվենք, մենք պիտի մեր դաշնակցի հետ ճիշտ ռազմավարություն տանենք, ճիշտ արժանավայել ձևով լինենք և տղամարդ լինենք, տղամարդ պարզապես, թե չէ արդեն չգիտեմ, գոմիկությունը վերա կոխել կարող չի ստեղ, այս ձև ասած, կոպիտ ասած, գոմիկությունը, տղամարդ ու բերանից խոսք պիտի դուրս գա, իմ ասել է նա, եվրոպական արժեքները դա մեր մենտալիտետի մեջ չի մտնում, կոչերից բացի, կոչերից բացի, կոչ ենքանը մի արեք, կոչ ենքանը մի արեք, այդ չենք տեսել մենք, հերիք չի, մեզ այդքանը, այդքան վիրավորն է տվեցինք, այդքան զոհեր տվեցինք, այդքան 10,000-ից ավել տղաների կյանքը չասեց վիրավոր, այսօրվա դրության տղաները թե դեպրեսիայի մեջ են,
Այո, մասնակիցներն էլ դիտակի կանգնեն այսօր ծնողների կողքը, այո։ Ովքեր պատրաստ են գնալ յուրաքանչյուրի տուն, մեքենայով այդ երիտասարդների Նայեք, այդքանը ես մի երկու խոսքել առիթ սոգտվելով կուզեի ժողովրդին իրազեկեի, մենք այս իրավիճակը, այս լարված իրավիճակից ելնելով, մենք լրիվ մոռացության ենք տվել, որ ունենք անհայտ կորածներ։ Իմ հետ կան ծնողներ այստեղ, որոնց երեխաների ճակատագրերը դեռևս անհայտ են։ Եվ ասեմ, որ այս գործընթացում ևս լրիվ 5-րդ, 6-րդ պլանը հղվել անհայտ կորածների հարցով, ի՞նչ ենք անում։ Ունենք հաստատված գերիներ, որը Ալիևը չի ընդունում որպես գերի, ում թուլությունն է, որ Ալիևը չի ընդունում գերի որպես ռազմագերի, ասում են նրանք սահմանախախտներ են, բայց երկրի ղեկավարությունը չէ այդ մարդկանց ուղարկել այդ դիրքերը, հիմա տեր չկա ունում այդ հաստատված գերիների հարցով զբաղվելու։ Ալիևը ճակատներիս ասում է, մենք չունենք ռազմագերի, ի՞նչ ենք անում մենք։ Սուտի մուտի արևմուտքում, չգիտեմ այլ տեղերում հանդիպելով մեր արտաքին գերատեսչության ներկայացուցիչները, մտքեր են փոխանակել գերիների վերադարձի մասին, սենց իլյուզիոն զրույցներ է տարածում։ Տարի ու կես անցել է, ժողովուրդ, տարի ու կես։ Մենք ունենք հաստատված գերիներ, ում դատել են պարզապես ու թողել են տեղ։ Եվ մենք համակերպվել ենք դրա հետ, մեր ժողովրդը համակերպվել է, գիտեք։ Քաղաքացին, հասարակ քաղաքացին հիմա գիտեք ինչքան է էգոիստաբար մտածում, ասում է դե իմը չի, ես չեմ, իմ երեխան չի, վաղն էլ ձերն է լինելու հարազատներս, վաղն էլ ձերն է լինելու, կամ պիտի թողեք գնաք Հայաստանը, կամ եթե հանկարծ պատերազմ լինի, վաղն էլ ձերն է լինելու, սա անխուսափելի է լինելու, եթե մենք ուշքի չգանք։ Մենք ունենք Արցախում դեռևս 35 զինծառայողներ անհայտության մեջ, քաղաքացիական անձինք ունենք անհայտության մեջ 20-21 հոգի, չկա։ Մենք լավ գիտակցում ենք Արցախի ղեկավարության հետ հաշվի չեն նստում, որևէ բանակցություններ չեն տանում, այսինքն Արցախի ղեկավարությունը զրկված է այդ լիազորություններից, այստեղ ինչ ա կատարվում, ով ա զբաղվում, արդեն գիտեք ինչ են մտածում, որ լավ ծնողները համակերպվել են, մի քիչ էլ անցնի կդառնա 90-ականների անհայտ կորածների ցուցակի նման, ու վերջ, դրանով հարցը կլուծվի։ Այսպիսի քաղաքականություն են տանում, մոռացությանը տրված, ուշքի եկեք ժողովուրդ, նորից եմ ասում, նորից եմ ուզում կրկնել, մենք կորցրել ենք, չենք ուզում, որ դուք էլ կորցնեք, սա շատ կարևոր է մեզ համար։ Այդ կապակցությամբ երեք 20 ծնող էին հանդիպել վարչապետի հետ, որոնց մեջ կային և անհայտ կորածի ծնողներ, և գերիների ծնողներ, որ դուրս եկան մոտ 3-4 ժամ էր տվել հանդիպումը, մի քանիսը վրդոված դուրս եկան կեսից, բանից պարզում է ինքն ասում, ես ինչ անեմ, ես ոչինչ չեմ կարող անել, այսինքն պետությունը թողել է բախտի քմաճույքին, բոլորի, ոնց որ բախտի քմաճույքներ թողած մեր երեխեքի աճույները, ոչինչ չարեցին հետ բերելու որոնողական աշխատանքների։ Այս հարցով ես միշտ ասել եմ ու կասեմ, շնորհակալություն պետք է հայտնենք Արցախի այնից, Արցախի իշխանություններից, հատկապես բոլոր այդ հարցերը կարգավորում էր Կարեն Սարգսյանը, եթե չլիներ Արցախի այնի այս կազմակերպվածությունը, մենք շատ ավելի շատ կունենայինք անհայտ կորած զինծառայողը, զոհված երեխաներ, այսքան։ Ես կցանկանայի ներկայացնել մեր ծնողներից, ում որդին նույնպես զոհվել է, Հրանտ Խոսրովյան,
որտին ընդամենը 1.5-2 ամսվա զինծառայ ուղի էր։ Նու մնացածը արդեն ինքը կասի։ Կուզեմ ներերեցություն խնդրեմ, որ ելույթս պատրաստել եմ ռուսերեն լեզվով։ Ու ոնց ասես, պարոն Ասելյանը, համամիտ եմ սաղ իր ասվածով, Եվ մի թեթև կուզեմ բացանեմ այն մտքերը, որ զգում եմ, որ պետք է ասվի սորվա վրա։ В последнее время мы стали себя недооценивать, и этим за последние много лет стали пользоваться иные силы, которые не хотели нашей консолидации и сплоченности. Нельзя поддаваться иллюзиям и быть равнодушными. Пришло время становиться твердо на ноги и во имя наших героически погибших в неравной и предательской войне, во имя нации, во имя нашей идентичности, самим собой, перед самим собой и перед Всевышним. Вы не задавались вопросом, почему умные и сильные, одаренные армяне никак не могут объединиться на родной земле во благо нашей нации? А все потому, что те же самые иные силы всегда работали над тем, чтобы противодействовать нашему объединению, быть сильной, безопасной и созидательной нацией. Пришло время ценой больших потерь исправлять ошибки и день и ночь работать над тем, чтобы вернуть нашу идентичность, быть сильными во всех аспектах. Хотелось бы напомнить кое-что из истории, тысячелетней истории, но смысл могу передать, постараться передать вот о чем. Некогда в имперской Японии, между кланами разразилась война, где одна из сторон ценой огромных потерь выиграла неравную битву. Так вот, главнокомандующий победившей стороны не в силах был вынести взглядов матерей, жен, стариков и детей погибших воинов. И ему пришлось покончить жизнь самоубийством. Тасиби Арцев. Стермина Тасиби Арцев. И теперь, таким образом, хотелось бы узнать следующее. Сколько виновных в 44-дневной кровавой мясорубке понесли наказание в рамках возбужденных уголовных дел? Не говоря уже о том, что ни один из них даже не удосужился взять на себя ответственность или хотя бы отказаться от занимаемой должности. Ни один из них до сегодняшнего дня не понес наказание за привлечение 18-летних призывников летнего призыва 2020 года к боевым действиям на первой линии огня без прохождения курса молодого бойца, находящихся на карантине, и от большинства которых остались множество обгорелых фрагментов тел. И последнее. Только в сильной стороне человек чувствует себя в безопасности. Без наказуемости не бывает сильной стороны. В такой стороне, где наказуемость в рамках закона отсутствует, будут всегда пользоваться иные силы в собственных интересах. Закон не зебра, где местами он есть, а местами его нет. Нашему народу необходимо очищение от внутренних врагов,
очищение перед самим собой, перед народом и памятью погибших наших невинных воинов-героев, и особенно очищение перед Всевышним. Пора выходить из неопределенности и определяться сегодня, 4 часа в городе Ереване, на площади Свободы. Спасибо за внимание. Հելեք ոտի, ես դավաճանների դեմ ենք ասում հելեք, թասիպ չունեք, ամեն ինչ էլի եմ ասում, ես կառավարությունը, առաջորդվանից, սա բոլոր ստեղ գտնվող ծնողները կվկայեն, մեր տղաների որոնողական աշխատանքների պահով, մենք ինքներս ենք արել ամեն ինչ, Ղարաբաղի այնի օգնությամբ և ռուս խաղապահների օգնությամբ, ռուս խաղապահները ապահովել են մեր մտնելը տերիտորիա, մեր այնը կատարել աշխատանքը, մենք ինքներս տնողներով գնացել ենք. Մոտ 2000 աճուն է, պատկերացրեք, որ մի Հայաստանից կառավարության ինչ-որ մեկը մասնակցել է, մեր ինքներս կամավոր, մենք ենք արել աշխատանքը տղաների գտնելու, մեր ֆինանսներով, մեր ամեն ինչով, այսօր կառավարությունը նստած այնտեղ գրփում է, ինչի համար այդ կառավարությունը, բավական է արդեն. Եվ էլ եմ ասում, թասիբ ունեցեք, թասիբ, այսօր ժամը 4:30, ազատության հրապարակ, ժամը 5-ին կառավարության շենքի դեմը, եւ էլ եմ կրկնում բոլոր ազատամարտիկներին, բոլոր վիրավոր տղաներ ունենք 10,000-ից ավել, ով է իրանց մասին մտածում, անհայտ կորածներ ունենք, ով է իրանց մասին մտածում, այսօր որ մի կառավարությունից ինչ-որ մեկը զանգել է կամ խոսել է անհայտ կորած ծնողների հետ, անհայտ կորած զինվորների ծնողների հետ. Հիմա լրել են ասմատրի ծնողները, որ տենց բան չեն անում, հենա լավա, ամեն ինչ նորմալ անում, սա լրել են, համակերպել են, ու մի քիչ էլ անցնի կմոռանա, ոչինչ, այս եվ մտածելակերպը։ Գերիներ ունենք, ոչ մեկ անունը չի տալիս, այսօր մեր կառավարության, մեր երկրի ղեկավարը վախենում է, չի համար, վախենում Արցախի անունը տա, դուք հասկանում եք, բալավ այդ Արցախի 120,000 բնակչությունը, ինչ անի, ինչ եք առաջարկում, Վաղ Զանգեզուրի անունը չի տա, Վարդենիսի անունը չի տա, պետք է ներքին թշնամուն վերացնել, պետք է ներքին թշնամուն շպրտել դուրս և կառուցել երկիր, վերականգնել ամեն ինչ, ինչ որ մենք կորցրել ենք։ Եվ հավատացեք, այսօր տարբեր մարդկանց հետ խոսելով, թե զինվորական պաշտոնյանի 100% անոտ եղել է դավաճանություն, ֆակտերով, նախ առաջինը շտաբի, որպես զինվորական կարամ հարց տամ Արմենին, բունկերում, շտաբում, ով իրավունք ունի ոտք դնել, նույնիսկ վարչապետ իրավունք չունի մտնի ներս, Աննա Հակոբյանը իրավունք ուներ, երևի թույլտվություն են գրել, տվել իրան, էլի, այսինքն ժողովուրդ ջան, այսօր ղեկավար էր երևի բանը, կռիվը ղեկավար էր ընդեղ իր ռազմական ունակություններով, գիտելիքներով, խորտ տար, տղերքը համաչում էին ընդեղ քֆուր քյաֆարաներին, որ ինքն դեն նստածա, բայց գիտենք էմոցիաներ պետք է լիներ, բանը սարքել են փաստերով, հակահարվածը, ամսի 7-ին, հոկտեմբերի 7-ին կատարվել է հակահարված, հոկտեմբերի 6-ին երկրի ղեկավար վարչապետ իրա Facebook-ի էջում գցում է, որ վաղը կատարվելու է հակահարված, դրա մասին է խոսում, այսինքն դու ինչ ես անում, թշնամուն ասում ես, գալիս եմ ժողովուրդ ջան, պատրաստ եք, որ ինձ սպանեք,
Բայց ո՞մ է ուղարկել։ Մեր մատխաշ երեխեքին, մեր ազգի մեն ամենալավ բանը, այլ եմ ասում, այդ տղեկ ովքեր որ զոհվեցին, ովքեր վիրավորեցին, ովքեր որ ընդեղ առաջնագծի վրա էին, իրանք մի քայլ առաջ էին մեզանից։ Դե վերջի վերջը ոտքի կանգնեք, հերիքը արդեն է, տղաների պատիվը։ Եվ գիտեք ամենակարևորը ինչն է, որ այդ հակահարվածը իրականացնելու համար մարտական կանոնադրությունով պահանջող կետերը չէր ապահովվում։ Մենք մինչև պատերազմական իրավիճակները ցանկացած մի հատ արտակարգ դեպք էր լինում առաջնագծում, որած կանոնագրքի մարտական հերթապահության կարգ ու պահանջների համաձայն տուժ էին ենթարկում մարդկանց իրենց պարտականություններում թերանալու կամ չկատարելու համար, որը անգեցել էր ինչ-որ ծանր հետևանքների։ Հիմա հակահարվածի որոշում ընդունելը, այդ հակահարվածը իրականացնելը լրիվությամբ հակասում էր մարտական կանոնադրության պահանջներին, որտեղ հստակ գրված էր ինչպիսի պայմաններ պետք է լիներ, որպեսզի իրականացվեր այդ հակահարվածը։ Առաջերտին հակառակորդը պետք է կանգնեցված լինի, բայց հարավայի մասով հակառակորդը ճղած մտնում էր։ Դու պետք է ունենայիր համապատասխան ուժեր, միջոցներ, բարենպաստ պայմաններ իրականացնելու այդ հակառակորդը։ Հակառակորդը չպիտի ունենար մոտակա ռեզերվներ, բայց մենք տեսանք, որ ամեն ինչ սխալ է և կործանվեց, դրանով լրիվությամբ հարավայի մասը պատրվեց ու եկան հասան Շուշի։ Մենք վերջին մարտունակ ռեզերվները այնտեղ երկու գումարտակները, Զորամաս Ծորի և բանի տանկային բրիգադի գումարտակները տարան վարի տվեցին այնտեղ։ Եվ ասեմ ամենակարևորը, երբեք նման սցենար բանակում կանխատեսված չէր, որ այդ զորամասերը այնտեղ պետք է կիրառվեն։ Հիմա գաղտնիության ռեժիմ չի, արդեն գաղտնիություն չկա դրա մեջ, բայց որովհետև ամեն ինչ արդեն փոխվել է, կարող եմ արտահայտվել, 8-րդ առանձին մոտորաձգային բրիգադի և 49-րդ առանձին տանկային բրիգադի կիրառման շրջանները ամենաաշ թևը ընկնում էր 2-րդ պաշտպանական շրջանի կենտրոնական մասը, ամենաձախ թևը ընկնում էր 5-րդ պաշտպանականի և 4-րդի կցվածքը մոտորապես այդ կողմերը։ Դրանից աջ ձախ չկար կիրառման շրջաններ նախատեսված, այսինքն մենք չենք նախատեսում նման սցենար, հետո պիտի նախատեսված լինի։ Մարդիկ տեղանքը նորմալ չէին իմանում, և հակահարվածը որոշել ու իրականացրել են 1.5 օրվա ընթացքում, ընթացքից այդքան կիլոմետրեր երթանելով, նորմալ տեղանքում տեղազննում չանելով, խնդիրները չհստակեցնելով նորմալ, դրա համար խայտառակ վիճակ է եղել, ասեմ իմանաք, շփոթվել են ուղություններով, ուրիշ տեղեր են մտել, մխրճվել մնացել են տեղ, այդ արդյունքն է այնպիսի ափալ-թափալ որոշման։ Չգիտեմ, դրա համար պատասխանատվությամբ պետք է միանշանակ ենթարկվեն, որովհետև ես այդ հակահարվածի արդյունքները կապում եմ Ծորի դիվիզիոնի տղերքի զոհվելու հետ, որովհետև դա է հենց բերել հասցրել դրան, հակառակորդը արդեն ներ է խուժել, մտել, եկել, հասել իրենց մոտ, և մի քանի տգետ հիմար սպաների պատճառով, բարձրաստիճան, ինքնավստահ, չգիտեմ, սխալ թյուրիմացության մեջ են մտցրել այդ դիվիզիոնի ազնակազմին և հանգեցրել ենք այդ։ Նորից եմ ասում, մենք սաղս գիտակցում ենք, կռիվ է, զոհվելը կա, եթե այլ պայմաններում զոհված լինեին, մենք այլ ձև կնայինք դրան, բայց նման խայտառակ վիճակը մենք երբեք չենք ներելու ու պայքարելու ենք մինչև վերջ։ Մենք թույլ չենք տա մեր տղաների արունը ջուր սարքել, և ասեմ, նմանատիպ բոլոր ծնողների հետ ու մեր խոսում ես, նմանատիպ դեպքերի հետևանքով են տղաները զոհվել, և էլի եմ ասում, թույլ չենք տա երբեք մեր տղաների արունը ջուր սարքի այս կառավարությունը, քպայականները պետք է հեռանան։ Այսօր մենք գնում ենք պահանջով, որպեսզի Նիկոլ Փաշինյանին ձերբակալեն իր կտված խոստովանության հետևանքով մասսայական տղաների սպանության պատճառ դառնալով։ Մեր կոչնա, միացեք մեզ,
Այդ խոստովանությունը չգիտեմ, կարող է Աստված աստիպել իրան գնախոստովանի, գիտեք, ես ուղակի ապշել եմ այդ խոստովանությունից, որ մեջը տղամարդկություն ա գտել, այդ խոստովանությունը տվել։ Կարող է հետո փոշմանել ա ճիշտ ասած, եւ փորձմա իր արտահայտությունները բանանի, սենց շեղի։ Չգիտեմ, մենք մտածում ենք, մենք կասկածում ենք այդքանը, մենք ունեինք հիմքեր այդ ձև մտածելու, բայց որ արդեն ինքը խոստովանելը, միանշանակ պետք է ժողովրդն էլ դրան արդեն ադեկվատ ձևով արձագանքի։ Սպասում ենք բոլորիդ, տղաները, ովքեր որ զոհվել են հարազատներին, տղաները, ովքեր որ կռվել են, վիրավորվել են տղաներին, իրենց ընկերներին, բոլոր ցանկացած մարդ Հայաստանի Հանրապետության հայ ազգի ներկայացուցիչ, որը որ իրեն համարում է հայ, եկեք մենք ուրախ կլինենք միանանք մեզ, պայքարը մեր արդարությունն է, պայքարը մեր ապագա մեր երեխաներին ապահով կյանքն է։ Միացեք մեզ, ժամը 16:30 Ազատության հրապարակից շարժվելու ենք կառավարության շենք, Հանրապետության հրապարակ, ժամը 17:00 այնտեղ կլինենք, դրա որից հետո գնալու ենք դատախազություն, նորից բարձրացնելու մեր պահանջը և ստիպելու, որպեսի հետևեն օրենքին, կատարեն օրենքը։ Շնորհակալություն, սպասում ենք բոլորիդ։ Ձեզ շնորհակալություն, այս պահի մեզ 800-ից ավել մարդ են այն, և հուսով եմ, որ այս մարդիկ, ովքեր Հայաստան մեր այգում, մի մասը ներառվում են այս հետևում, մի քանի ադրբեջանցիներ էլ էին ակտիվացել, իրենց ուղարկում են համապատասխան տեղը, ես հուսով եմ, մարդիկ ձեզ կլսեն և ձեր ոչով կգան, ձեր ոգին կտանեն։ Շնորհակալություն, ձեզ շնորհակալություն։